Արի, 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 ստեից անցի։ Հանգիստ։ Էսա վայ վեմ, անջան, անջան կողքից էլի։ Մի ժողովուրդ, մի վրթե։ Հեռու, հեռու։ Հեռու, հեռու։ Հետ, հետ, սպասեք, սպասեք։ Երեխեք, ֆակտորը չէ։ Անջան։ Պատրաստ եք։ Այո։ Մի հրեք, մի հրեք, մի հրեք։ Մենակ ինձ տեսա։ Հա։ Սրբազան, յա։ Այսօր, սիրելիներ, ոգեկոչում ենք հայոց ցեղասպանության 110-րդ տարելիցը։ Ոգեկոչում ենք Արցախում մեր ժողովրդի զավակաց հանդեպ իրագործված ցեղասպանական գործողությունների, արցախյան կորուստների ցավը մեր սրտում։ Ծիծեռնակաբերդի նվիրական այս բարձունքին մեր հոգևորականաց եւ մեր ազգի զավակաց հետ միասին աղոթք վերառաքեցինք առ Աստված, հայցելով, որ Տերը զորացնի մեր ժողովրդին, իր հոգու ցավն ու տրտմությունը եւ տառապանքը ուժի վերածելու, հաղթարելու մեր կյանքում առկա դժվարությունները եւ նորանոր իրագործումներով շենացնելու հայրենական մեր երկիրը եւ կերտելու մեր ժողովրդի պայծառ ու լուսավոր կյանքը։ Թող Աստված օգնական ու պահապան լինի ազգիս հայրենաշինության իր առաքելության նվիրական ճանապարհին։ Տիրոջ սերը եւ ողորմությունը այսօր եւ միշտ թող ուղեկից լինի ազգիս հայոց։ Վեհափառ, այսօր Նիկոլ Փաշինյանը դատապարտել է Թուրքիայի եւ Ադրբեջանի դրոշների այրումը եւ հետեւողականորեն Հարցազրույց չենք տալիս, ասել ենք այլ առիթներով։ Դուք ոչ մի առիթով հարցազրույց չեք տալիս։ Դուք ոչ մի Ցեղասպանության հետ կապված Ցեղասպանությունը ժխտող հայտարարություններ են հաճախ Տարընկալումներ կարող են լինել։ Կլսեք ինձ մեր ուղերձը քիչ հետո ուղղելու ենք մեր ժողովրդին ընթացը Սուրբ Պատարագի Մայր տաճարից։ Ինչու բարձրագույն ղեկավարության հետ այց չի լինում վեհափառ։ Ինչու երկար տարիներ դուք առանձին եք այցելում բարձրագույն ղեկավար։ Ի՞նչն է խնդիրը, ի՞նչն են այս պահին տարաձայնությունները իշխանության հետ։ Դուք կարծում եք, որ Նիկոլ Փաշինյանը դեռ պետք է հրաժարական, թե ձեռքը։ Մեծ հատ տվեց։